Որ Նիկոլը ինքը իր կամքով չի գնալու, ակնհայտ է, որ նա դավաճան է, հայ է թե չէ, դա դեռ պարզել է պետք։ Ես մի հատ հարցնում, ինքը հիմա նման է զինված մահապարտի, որ լավ հասկանում է, լավ, լինելով ես ինֆիդային ասեմ, լավ հասկանում է, որ եթե ինքը այդ աթոռը կորցնի, ինքը կորցնելու նաև իր կյանքը, իր ազատների կյանքը և իր ամբողջ էշալոնի մեծ մասի կյանքը, որովհետև ակնհայտ է, որ նրանք լավ վճարված են Ադրբեջանից, ես չեմ վախենում դա ասել, Թոմի քրեական գործել ավելացնի օր ես, ասեմ, ուրեմն շատ պարզ ու շատ բացարձակ, նա չի հանձնվելու քաղաքացիական պայքար փողոցում, դիակ, մոռացեք, նա քաղաքացիական պայքարին ուշադրություն չի դարձնելու, նա անուն աթոռի պատրաստալինելու և Երևանը տալ, և Սյունիքը տալ, և Տաուշը տալ, նա գտա ամեն ինչ բացի իր աթոռից, քանի որ այդ աթոռը գրավականն է իր կյանքի։ Այնպես որ փողոցային հիմա մեր պայքարի իհարկե դուրս են գալու, իհարկե անընդհատ ասում ենք, անընդհատ խոսում ենք, բայց խոսելով դիար ոչինչ չի փոխվելու։ Հիմա հարցս այսպիսինն է պարոն Շարմազանովին, ինչ ենք անելու, քանի որ իշխանությունը ձեր կուսակցությունից է բռնազավթվել, ու այդ ժամանակ իհարկե քաղաքացիական պատերազմի գնալ չենք կարող, քանի որ դրանից կարեթավորվի թուրքը, նոյեմբերի 9-ին այս թուրքը, ներսի թուրքը, ինքը թուրք է, բայց այդ ասում են, որտեղ ոչ միայն թուրք է, ինքը ադրբեջանի ազգային հերոսն է, որտեղ ոչ մի ադրբեջանի ղեկավար ադրբեջանի համար այսքան լավ բաներ չի արել, ինչքան որ Նիկոլ Փաշինյանը։ Հիմա ես մի հատ շատ պարզ բան եմ հարցնում, ինչ ենք անելու, նոյեմբերի 9-ին նա ստորագրելու է, մենք եթե կորցնենք Սյունիքն ու Արցախը տապանաքար կդնենք հայոց աշխարհի վրա, դա ասել է դեռևս կիսագրագետ Մխիթար Սպարապետը, որը հայրենասեր էր և լավ հասկանում էր դա այդ ամենը, ինչ ենք անելու, քանի որ որպես իրավաբանորեն նրան ձերբակալել չի հաջողվել ու նրան պաշտպանում են ազգային անվտանգությունը, որոնք հենց իրանք են ներկայացնում ազգային վտանգը, և նրան պաշտպանում են միաժամանակ հիմա բոլոր ուժային կառույցները, ուժային կառույցների դեմ դուրս գալ նշանակում է քաղաքացիական պատերազմ, սանձարձակին մենք բանակ կարելի է ասել թողինձներ են իմ մարտական ընկերները համարյա չունենք, և իհարկե կունենանք շատ արագ, ես համոզված եմ, 500 մահապարտ հաստատ կունենանք ու թուրքը հաստատ նորից կպարտվի, ես դրա մեջ համոզված եմ, ինչ ենք անելու, և երկրորդ հարցս ինչի համար է սովետական քարտեզներով որոշվում մեր սահման, մեր արյամբ, իմ արյամբ, 15 տարեկան եմ եղել, որ մտել եմ Մարտադաշտ, իմ արյամբ կերտած գծած սահմանը, ինչի համար են այսօր խորհրդային քարտեզով որոշում։ Շնորհակալություն դիգինարը, պան Շարազանյան։ Նա երկրորդ հարցից ես բազմիցս նշել եմ, որ ինձ համար ընդունելի չէ, գլխավոր շտաբի այն 75-76 թվականի քարտեզներով սահմանազատում իրականացնելը, մի քանի պատճառ կա, պատճառ համար մեկ, այսօրվա Ադրբեջանը չի հանդիսանում խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդը, ավելին այսօրվա Ադրբեջանը հանդիսանում է 10-20 թվականի Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության, նույնն է մուսաֆատական Ադրբեջանի իրավահաջորդը, որը միջազգային հանրության կողմից ճանաչված չի եղել, կա 20 թվականի դեկտեմբերի 1-ի ազգային լիգայի, որը ոնցոր այսօր մակնա միացված երկխմբակերպությունը այն ժամանակ ֆակտիկ լիգայի, որը Ադրբեջան պետության սահմանները չի ճանաչում, ավելի նշում է, որ Ադրբեջանը դա պետություն է, որը առաջացել է, առաջին անգամ նման անվանումով պետություն, որը պարսկական գավառներից մեկի անվանումն է, և Ադրբեջան անվանումը կապ չունի այն աշխարհագրական տարածքի հետ, որը այսօր այդ պետությունը ունի։ Սա մեկ, երկրորդը, Հայաստանում է շատ կան ճարտարապետներ, ովքեր խոսում են խորհրդային քարտեզների մասին, հենց 75-76, այդու եթե այսպես մտածենք, եթե տենց թույլ տվեք ավարտել, էլի, եթե տենց հարա ժողի տակ ընդունենք է 75 թվականի քարտեզները կամ 76, կամ ինչպես այստեղ ինչպես 78 թվականների, այդ ժամանակ նույն ղերիմներ խորհրդային Ուկրաինայի մասին, ոչ թե խորհրդային Ռուսաստանի։
Այսինքն, բայց որպես մենք կարողանանք մեր ազգային ու պետական շահը պաշտպանել, մենք դեպքի ունենանք ազգային իշխանություն։ Այսօր ես վերջերս մեր ռուս գործընկերոջ հետ հանդիպման էի, և փորձում էի հասկանալ բանակցությունները ինչ ֆորմատով են գնում, ну, պարզ է, Հայաստան, Ադրբեջան, ես հասկացա, որ Հայաստանի շահը պաշտպանում չկա։ Սա երևացավ նաև, և ասեցին, և հոկտեմբերի 12-ին, և 19-ին, և նոյեմբերի 9-ին, և ունվարի 11-ին, հիշում եք ունվարի 11-ից առաջ իրանք ինչ էին ասում։ Ինքը ասում էր, որ գնում է և թիմ 1 խնդիրը գերիների վերադարձնել։ Բայց ունվարի 11-ին ինքը ստորագրեց մի փաստաթղթի տակ, հայտարարության տակ, որտեղ գերիների մասին որևէ խոսք չկա։ Չի կարող, նաև հոգեբանորեն, թշնամու կողմից, բազմիցս պարծված, հլայի բաներ չեմ ասում, էլի, ազնվորությունը ինքը Հայաստանի շահը պաշտպանել, այս մարդը, այս իշխանությունը ի վիճակի չի Հայաստանի շահը պաշտպանել, կամ Հայաստանի շահը մենք մի ձև ենք հասկանում, իրանք այդ ձև են հասկանում, սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է իմ կարծիքին, ես միշտ հրապարակային ինչ մտածում, դա ասել եմ, ես գտնում եմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը այն իրավիճակում չէ, որ ա դեմարկացիա, դելիմիտացիա իրականացնի, խաղաղության պայմանագիր կնքի, մի հատ էլ Թուրքիայի հետ հարաբերություն սահմանի։ Նախ ասեմ, Թուրքիայի այլևս ես ոնց հասկանում եմ, պետք չի Հայաստանի հետ սահմանի բացում, ասեմ ինչու։ Իրանք արդեն ունեն Իգիթ Նախիջևան երկարգիծն են, սա չէ, երկարգիծ են ուսումնասիրում նաև, հետ կա։ Դե խոս չի գնում կարծ Գյումրի երկարգիծի մասին, ոսկե արդեն ավելի շատ թուրքական մամուլում գնում է Իգիթ Նախիջևան, Նախիջևան ու Սիմրիկով, մտնե սա պատրուկիզմի ծրագիրն է։ Երբ որ մենք տարիներ շարունակ ասում էինք, որ Էրդողանն ու Ալիևը մեկը մյուսին պոլերացնելով խոսում են պատրուկիզմի ծրագրի մասին, կային դատարկագրություններ, որ ասում էին, որ պատրուկիզմը դա անցյալում է մնացել, մարդիկ էլ կային, որոնք այս իշխանության շրջանակներից մեզ համոզում էին, որ Թուրքիան հնարավոր պատերազմի դեպքում չի կարող խառնվել, բայց մենք տեսանք ինչ եղավ, ինչ վերաբերում է ինչ է լինելու կամ ինչ անել, հա՞։ Ժառանգեմ, չի ասում, ինչ տոզ ինչ անել, հա, հիմա ինչ անել բոլորս գիտենք, հեռացնել այս իշխանությունը, այ ինչպես անել, կներեք, դատարկությունը մեծը միգուցե, բոլորը գիտեք, նախկինում էլ, հիմա էլ ես բոլոր հարցերի պատասխաններ ունեմ, անկեղծ եմ ասում, եթե հարցերի պատասխաններ ունենայի, ես ինքս ձեզ հետ կիսված կնեմ, բայց մի բան կա, ինչ չանել, չլուսավորվել, ինչ չանել, չկոտրվել, ինչ չանել, չվախենալ, ինչ չանել, չդադարել, խոսել, գիտեք, հասկանում եմ, որ ասում եք, դե խոսում ենք, բայց մի կոնֆերանս ավարտել չանենք։ Խոսենք, ես քաղաքական գործիչ եմ, ես չապայելը չեմ, էլի որսում եմ անեմ մարդկանց վիզիտ դրսում։ Ես քաղաքական գործիչ եմ, ես իզ երբեք ոմանց նման ոչ մարշալ Ժուկովի, ոչ էլ մարշալ Ռակասովսկու տեղը չեմ դրել, վերջում գնացել կապիտուլյացիա ստորագրել։ Ես քաղաքական գործիչ եմ, իմ ձեռքը իմ հանրականությունն է, իմ խոսքն է, իմ համոզմունքն է, փորձում ենք աշխատել։ Մի բան կարող եմ ասել, որ այս մարդու մնալը ամենով ինքը տանելու է Հայաստանի հանդուրի։ Շնորհակալություն, համեցեք։